Բարև ձեզ, RTV 12 հեռուստային կերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է տաղավարում, աշխատում է Սոնա Տոնականյանը։ Ներկայացնենք օրվա լրատվությունը։ Խորհրդարանում վրացական երազանքը ձեռը պահ մնաց որոշում կայացնելուց։ Վրացական երազանք կուսակցության նախագահ Իրակլի Կոպախիձեն ներկայացրել է խորհրդարանական մեծամասնության քաղխորհրդի կարծիքն ու հայտարարել, որ ընդմիջյան մանդատների ու լիազորությունների դադարեցման հետ կապված քվեարկությունը կհետաձգվի։ Կուսակցության քաղխորհրդի նիստի հիման վրա երկարատև քննարկումներից հետո խորհրդարանական մեծամասնությունը որոշում է կայացրել, որ այս փուլում ընդդիմության 51 պատգամավորի լիազորությունների դադարեցումից ձեռնպահ կմնանք, ասել է Կոպախիձեն հատուկ մամլո ասուլիսի ընթացքում։ Նրա խոսքով ընդդիմությունը սաբոտաժի փորձեր անում, սրադեմ կկործարկվի համանատրությամբ երաշխավորված գործիք, ինչի հիման վրա էլ չեն դադարեցնի մանդատները։ Այսպիսով Կոպախիձեն հայտարարել է, որ ևս մեկ հնարավորություն են տալիս ընդդիմությանը հարկել ընդրողների ձայները։ 4 մեքենաների մասնակցությամբ վթարը տեղի ունեցել Նինոց Մինդայում։ Նինոց Մինդա քաղաքի Ազատության փողոցում գտնվող Արևտրի կենտրոնի դիմաց բախվել են Nissan Pathfinder, Mercedes C240, Ford Transit և Volkswagen Passat մարմուշի ավտոմեքենաները։ Ճանապարհատրանսպորտային պատահարի արդյունքում ոչ ոք չի տուժել, սակայն մեքենաները զգալի վնասվել են։ Ականատեսների խոսքով Ford Transit և Volkswagen Passat մագնիշի ավտոմեքենաները կայանված էին Առևտրի կենտրոնի դիմաց այն բանից հետո, երբ Nissan Pathfinder-ը բախվել է Mercedes-ին, այնուհետև բախվել Ford Transit-ի և Volkswagen Passat-ի հետ։ Դեպքի վայրում աշխատել են Վրաստանի ներքին գործերի նախարարության ճանապարհային ոստիկանության աշխատակիցները, հաղորդում է Ռադիո Նորը։ Թբիլիսիից դեպի Երևան շաբաթական երկու չվերթք իրականացվի։ Վրաստանի կառավարությունը որոշում կայացրեց փետրվարի 1-ից վերականգնել կանոնավոր թռիչքները բոլոր ուղղություններով։ Փետրվար ամսվա ընթացքում Վրաստանը կանոնավոր թռիչքներ կիրականացնի Թբիլիսի միջազգային օդանավակայանից դեպի 12 երկիր, հայտնում է երկրի քաղաքացիական ավիացիայի գործակալությունը։ Այս պահին Վրաստանից և հակառակ ուղղությամբ հնարավոր է մեկնել Գերմանիա, Նիդերլանդներ, Լեհաստան, Ֆրանսիա, Ավստրիա, Քաթար, Արաբական Միացյալ Էմիրություններ, Հայաստան, Թուրքիա, Ուկրաինա, Ղազախստան և Բելարուս։ Ինչ վերաբերում է Թբիլիսիից դեպի Երևան չվերթին, ապա շաբաթական երկու թռիչք չորեքշաբթի և կիրակի օրերին կիրականացվի դեպի Երևան։ Գործակալության տվյալներով թռիչքներ տեղի չեն ունենա միայն փետրվարի 3-ին և 7-ին, փոխարենը նախատեսվում է լրացուցիչ թռիչք փետրվարի 5-ին։ Քաղաքացիներին հիմնականում հետաքրքիր է, թե արդյոք Վրաստանի քաղաքացին նշված չվերթով կարող է մեկնել Երևան։ Այս հարցով նոր ռադիոկայանը դիմել է Վրաստանում Հայաստանի դեսպանություն, որտեղից պատասխանել են հետևյալը. Հայաստանը ընդունում է օտարերկրացիներին և օթային և ցամաքային սահմանով, ինչ վերաբերում է Վրաստանի քաղաքացիների օթային տարածքով Հայաստանի Հանրապետություն մուտք գործելուն, ապա այս հարցով պետք է դիմել Վրաստանի արտաքին և ներքին գործերի նախարարություններ, որովհետև հատուկ թույլտվություն է պետք, հայտնել են դեսպանատնից։ Դեսպանատենից ավելացրել են, որ Հայաստան մուտք գործող օտարերկրացիները պետք է ունենան PCR թեստի բացասական պատասխան, որը արված է վերջին 72 ժամվա ընթացքում։ Թեստի պատասխանը կարելի է ներկայացնել հայերեն, ռուսերեն կամ անգլերեն լեզուներով։ Նոր ռադիոկայանը դիմել է նաև Georgian Airways ավիաընկերություն, պարզելու, թե ինչ արժե Թբիլիսի-Երևան տոմսը։ Այնտեղից ասել են, որ Թբիլիսից Երևան մեկնելու մոտակա թռիչքը փետրվարի 5-ին է, իսկ տոմսը մեկ անձի համար արժե 1350 լարի, իսկ թռիչքի հետադարձի տոմսը վարժը մոտավորապես 1800 լարի։ Մեկնում է փետրվարի 5-ին, ժամանում է փետրվարի 10-ին։ Աղբյուրը Ռադիո Նոր։ Այսօր Վրաստանի խորհրդարանում աշխատանք է կսկսեն նաև քաղաքացիներ կուսակցության անդամները։ Ալեկո Էլիսաշվիլին և Լևան Իոսելյանին այսօր մասնակցեցին 10-րդ գումարման խորհրդարանի կարնանային նիստաշրջանի առաջին նիստին։ Փետրվարի 2-ին պարզ դարձավ նաև, թե ինչ որոշումը կայացրել իշխող կուսակցությունն ընդդիմադիր մանդատների հետ կապված։ Հիշեցնենք, օրեր առաջ իշխող վրացական երազանք կուսակցության հետ կենքած համաձայնագրի համաձայն ընդդիմադիր քաղաքացիներ կուսակցության պատգամավորները մտնում են խորհրդարան, փոխարենը վրացական երազանքը համաձայնել է փոխել ընտրությունների համակարգն ու մատի նշանավորման փոխարեն պատնահետքի դպման համակարգ է ներմուծելու։ Խորհրդարանն այդ փոփոխությունը գրանցելու է մինչև մարտի 1-ը, իսկ ընդունելու մինչև մայիսի 1-ը։ Էլիսաշվիլին նշել է, որ պայմանը չկատարելու դեպքում ինքն ու կուսակցության անդամ Լևան Իոսելյանին կդադարեցնեն խորհրդարանում իրենց գործունեությունը, ըստ նրա իրենք խորհրդարան են մտել միայն այս համաձայնության համար։ Փետրվարի 2-ի ժամը 11-ի դրությամբ Վրաստանում բացահայտվել են նոր կորոնավիրուսով վարակման 858 դեպք։ Այս մասին գրում է կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքէջը։
Մեր համակարգախացիներին խորհուրդ է տրվում զերծ մնալ մասսայական հավաքներից, գրել շնչադիմակներ եւ հնարավորինս պահպանել սոցիալական հեռավորությունը։ Նախորդին իրականացվել է 17271 տեստավորում, որից 11459 հակամարմինների տեստով, 5812-ը PCR տեստով։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից բուժվել է եւս 580 քաղաքացի։ Երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 250289 մարդ։ Երկրում վարակից մահացել է եւս 14 քաղաքացի։ Ընդհանուր մահացածների թիվը 3208 է։ Կարանտինային գոտում է գտնվում 480 մարդ, ստացոնար վերահսկողության ներքո 2520-ը։ Հյուրանոցային պայմաններում բուժում է ստանում 283 քաղաքացի։ Կորոնավիրուսի տարածման պատկերը ըստ շրջանների հետևյալն է. Թբիլիսի 339, Աջարյա 53, Իմերետի 158, Քվեմոքարթլի 49, Շիդաքարթլի 50, Գուրյա 38, Սամեգրելո Զեմոս Վանեթի 85, Կախեթի 44, Մցխեթամթիանեթի 21, Ռաջալեչխումի և Քվեմոս Վանեթի 6, Սամցխեջավախքում այսօր 15 նոր դեպք կա։ Վրաստանի հիվանդությունների ազգային կենտրոնի փոխտնօրեն Պատա Իմնացեն անդրադարձել է սահմանափակումների չեղարկմանը, նրա խոսքով պարետային ժամը կչեղարկվի ամենավերջինը։ Իմնաձեի խոսքով կշերքի մի նժարին առողջությունն է, ու կյանքը մյուսին վրացական սովորական ապրելակերպը։ Հիշեցնենք, փետրվարի 1-ից երկրում մի շարք սահմանապակումներ վերացվել են։ Բաթումի, Զուգտիտի, Փոթի և Թելավի քաղաքներում վերականգնվել է համայնքային տրանսպորտի, դպրոցների, խանութների և առևտրի կենտրոնների աշխատանքը, բացի շաբաթ և կիրակի օրերից։ Թբիլիսի, Քութայիսի և Ռուստավի քաղաքներում փետրվարի 1-ից աշխատանքը վերսկսել են խանութներն ու առևտրի կենտրոնները, բացի շաբաթ ու կիրակի օրերից։ Դպրոցների և համայնքային տրանսպորտի աշխատանքը նախատեսվում է վերականգնել մարտի 1-ից։ Բոլոր քաղաքներում, բացի և փակ շուկաները, կբացվեն փետրվարի 15-ից։ Աջարյան վարակման ցուցանիշի 4%-ից ցածր լինելու պատճառով թույլատրվել է փետրվարի 1-ից սննդի կետերում բաց տարածքներում հյուրեր ընդունել։ Հարսանիքների և տարբեր հանրային միջոցառումների արգելքը մնում է ուժի մեջ։ Վրաստանի մնացած շրջաններում ռեստորաններն ու սննդի կետերը, նաև հյուրանոցները աշխատանքը կշարունակեն առկա ռեժիմով առաքման ծառայությամբ։ Մանկապարտեզների աշխատանքի վերականգնումը, ինչպես նաև ուսումնարաններ և բուհեր ուսանողների լսարան վերադառնալը նախատեսվում է մարտի 1-ից։ Ինչպես նաև, մինչև մարտի 1-ը ուժի մեջ է մնում տեղաշարժի արգելքը ժամը 21:00-ից 05:00 ընկած ժամանակահատվածում։ Ուժի մեջ կմնա դահուկային հանգստավայրերի սահմանափակումը։ Այս փուլում չի գործի նաև միջքաղաքային տրանսպորտի աշխատանքը։ Երկու շաբաթը 1 տեղի կունենա ուսուցիչների համակարգված թեստավորում։ Վրաստանի ներքին գործերի նախարարության տեղեկատվությամբ իրավապահ մարմինների կողմից կատարած մոնիտորինգի հետևանքով վերջին 24 ժամում երկրում բացահայտվել է սահմանափակումների խախտման 805 դեպք։ Ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցները երկրում կորոնավիրուսի տարածումը կանխելու և կանխարգելելու նպատակով օպերատիվ կերպով արձագանքում են իրավախախտման բոլոր դեպքերին, նրանց փոխանցումով ոստիկանությունը տուգանել է 164 ֆիզիկական անձի վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն։ Տուգանվածների թվում կան քաղաքացիներ, ովքեր խախտել են տեղաշարժի սահմանափակման կարգը 21:00-ից մինչև առավոտյան 05:00-ին։ Բացի այդ 24 ժամվա ընթացքում 641 ֆիզիկական անձիկ տուգանվել են վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 11-րդ մասի համաձայն շնչադիմակներելու կանոնը խախտելու համար։ Ներքին գործերի նախարարությունը շարունակում է կոչ անել քաղաքացիներին պահպանել սահմանված սահմանափակումները, հակառակ դեպքում կկիրառվեն օրենքով նախատեսված համապատասխան միջոցներ։ Վրաստանի տարածքում գտնվող բոլոր անձինք պարտավոր են կատարել հասարակական առողջության ոլորտում գործող Վրաստանի օրենսդրության պահանջները։ Ներքին գործերի նախարարությունը կոչ է անում քաղաքացիներին ցուցաբերել բարձր հանրային պատասխանատվություն և ենթարկվել գործող կանոնակարգերին։ Շնչադիմակ կրելու կանոնների խախտումը հանգեցնում է վարչական պատասխանատվության և 20 տարի տուգանքի։ Վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 11-րդ մասի համաձայն մեկուսացման և կարանտինի կանոնների խախտումը հանգեցնում է վարչական պատասխանատվության և ֆիզիկական անձի համար 2000 լարի տուգանքի, իսկ իրավաբանական անձի համար 10000 լարի տուգանքի։ Վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն կրկնվող տուգանքը ենթադրում է քրեական պատասխանատվություն։ Վաղը մեր տարածաշրջանում սպասվում է 5 աստիճան ջերմությունից մինչև 8 աստիճան ցուրտ, իսկ օբյեկտիվի համար այսօր այսքանն էինք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։ Thank you.